Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Ղրիմի երկրապագիտության ղեկավար, Ռուսաստանի Դաշնության Հայերի Միության ղեկավար կազմի անդամ Սամվել Մարտոյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտոյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Մարտոյան, անդրադառնալու ենք ներքաղաքական իրավիճակին, հետպատերազմյան Արցախին և առհասարակ այս գործընթացներին, հա։ Բայց մինչ իմ հարցերին անդրադառնալը, կուզենայի ձեր այցի նպատակը իմանալ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Մասնավոր այցով եմ Հայաստանում, ինչպես եւ նախորդ անգամներ, այնպես էլ հիմա, նույնպես իմ ծրագրերում կան փախստական ընտանիքներին աջակցություն, օգնություն, ինչպես նաև այս իրավիճակին իրադարձություններին մոտիկից ծանոթանալու և ինչու՞ չէ իմ մի մասը ներդնելու այս շարժմանը, այս գործունեությանը, որը որ զարգանում է Հայաստանի Հանրապետությունում։ Կուզեի նշել նաև, որ ոչ միայն ես, այլ Ռուսաստանի Դաշնության Հայերի Միության պրոգրեսիվ ուժերը շատ ուշադիր հետևում են իրադարձություններին։ Չեմ ուզի փակագծեր բացեմ, թե ինչ մտքեր են առաջ գալիս, ինչ ցանկություններ են առաջ գալիս, դա կասեմ մեր եթերի շարունակության։ Շատ լավ։ Պարոն Մարտոյան, տեսեք, պատերազմը ավարտվեց, ունեցանք շատ ցավալի, ինչու ոչ ամոթալի պատմության էջեր արդյունքում, բայց տեսնում ենք, որ անգամ այդ խայտառակ կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո պատերազմը ըստ էության խաղաղ պայմաններում շարունակվում է, քանի որ օրերս Հադրութի տարածաշրջանի Խծաբերդ և Հին Թաղեր գյուղերը, հա, Ադրբեջանը այսպես իրենով արեց գրավեց, ունեցանք նաև գերիներ, այդ մասին փաստեցին նաև պաշտոնական աղբյուրները, պաշտպանության բանակը, պաշտպանության նախարարությունը, բայց ինչն է զարմանալի, պարոն Մարտոյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը փոխանակ արձագանքի Ադրբեջանի այսպես ծավալապաշտական նկարտումներին, ասաց, որ առաջին հերթին այդ հարցին պետք է արձագանքի Ռուսաստանը, Ռուսաստանի խաղաղապահները։ Սա ի՞նչ է նշանակում ըստ ձեզ, այսինքն Հայաստանը այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ։ Ես չեմ կարող մեկնաբանել վարչապետի գործողությունները և նրա ավելին նրա ասածները, քանի որ այսօրվա դրությամբ մեր անձը, որը որ պաշտոնավարում է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում, դարձել է Ռուսաստանի խաղալիքները, որ կոչվում են Նիվալյաշկա, խփում են ինքը, ընդունում են, նորից էլ նմակարնում են, նորից խփում են, չկա լուրջ անձնավորություն իր դիրքում, իր տեղում, որը որ իրեն կանվանի Հայաստանի Հանրապետության վարչապետ, արդեն ինքը ես վերջերս պատերազմից հետո էլ չէ անվանում, որ ինքը եթե այն ժամանակները գոչում էր, որ ես գլխավոր հրամանատարն եմ զինված ուժերի, այլևս չկա այդ ձևի արտահայտություն, ինքը մոռացել է իր ասածների մասին, ինքը մոռացել է, որ ընդհանրապես ինքը պետք է կրի այն պատասխանատվությունը, որը որ կապված է հայ ազգի, հայ ժողովրդի, Արցախի։ Իդեպ, պարոն Մարտոյան, պատասխանատվության մասին Նիկոլ Փաշինյանը նախորդին Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում նշել էր, որ այս ամենի թիվ 1 պատասխանատուն ինքն է, բայց թիվ 1 մեղավորը ինքը չէ։ Դե ես ասում եմ, ինքը նմանվել է այդ ռուսական Նիվալյաշկա խաղալիքին, որ ոնց ուզում ես գցի, չի ինքը նորից ոգեակարնում իր այդ կամակորության։ Նիկոլ Փաշինյանից կա որևէ պատասխանատու, ով պատասխանատու է ստեղծված իրավիճակի համար։ Իհարկե, բոլոր պաշտոնատար անձինք, ովքեր որ հիմա պաշտոնն են, նրանք պատասխանատու են, կլինի պաշտպանության նախարար, կլինի ներքին գործերի նախարար, կլինի ԱԱՀ-ի նախարար, վարչապետ, Հայաստանի Հանրապետության նախագահ։ Իդեպ, պարոն Մարտոյան, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը երեկ հենց հայտարարեց, որ ինքը դեֆակտո ստեյության նախագահ է մնում, սակայն ամբողջ լիազորությունները
փոխանցվելու է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանին, ըստ էության վերջինս նաև ասաց, եթե ընտրություններ կազմակերպեն արտերտ ընտրություններ, նա այլևս չի առաջադրելու իր թեկնածությունը, ավելին ապա քաղաքական գործիչ է դառնալու։ ըստ էության սա չի նշանակում, որ Արցախի նախագահը ևս, ով իր պատասխանատվության բաժինն ունի ստեղծված իրավիճակի համար, ով պատասխանատու է 5000 եւ ավել զոհերի համար, ով պատասխանատու է Նիկոլ Փաշինյանի հետ միասին եւ առհասարակ ամբողջ, ինչպես դուք նշեցիք, այո, ղեկավարության հետ միասին, այն անհայտ կորած տղաների, գերիների, ի վերջո Արցախը հանձնելու մեջ, այսօր ըստ էության փորձում է, ինչպես ժողովուրդն է ասում, ձեռքերը լվանալ եւ մի կողմ քաշվել պատասխանատվությունից, այսպես խուսափելու համար։ Արայք Հարությունյանի պատասխանատվության չափաբաժինը ըստ ձեզ։ Հավասար չափաբաժին է, ինչ որ Նիկոլ Փաշինյանին։ Հավասար, ոչ ավել, ոչ պակաս։ Եթե որևէ մեկը կփորձի ասել, որ ինձ հրամայել են, ուրեմն ուրեմն չպետք է գայք այդ պաշտոնին, ուրեմն եթե ես հիշում եմ, շատ լավ եմ հիշում ընտրությունները, երբ որ դրել էին իրենց թեկնածությունը Վիտալի Բալասանյանը, մյուսները, Արայիկ Հարությունյանը, Նիկոլ Փաշինյանի աջակցությամբ Արայիկ Հարությունն եկավ պաշտոնի եւ դուս եկավ, որ հիմա շատ հեշտ հանձնում է իր պաշտոնի լիազորությունները Վիտալի Բալասանյանը։ Հարց է առաջանում ընկերս, հարգելիս, իսկ ինչու են ժամանակ չէիք հանձնում, ինչու են ժամանակ դու չէիք գալիս ասում, Վիտալի, հարգելի Բալասանյան, դու ավելի շատ ունես արած հայ ազգի համար, Արցախի ժողովրդի համար, կռվում ավելի շատ ունես փորձ, քանց ես, ես խնդրում եմ ու զիջում եմ քեզ իմ տեղը, որպեսի չգար այս արհավիրքը, հետո մեր գլխին մենք չխփենք։ Մեր իներտությունն է պատճառը, հայ ազգի իներտությունն է պատճառը այսօրվա մեր վիճակի համար։ Ճիշտ է, այն ժամանակ, ինչպես ասում են, եթե մի շիշ ջուր էլ լիներ Փաշինյանի տեղը, իրեն կընտրեին, որովհետև այո, նախքին վարչակազմը այնքան էր հասցրել ժողովրդին, այնքան, այո, որ ժողովուրդը պատրաստ էր յուրաքանչյուրի ընտրելու, միայն ոչ նախկին վարչակազմի, բայց ոչ նախկին ասելով, ոչ լրիվ այն մարդիկ, ովքեր գործել են ազնիվ իրենց աշխատատեղում, ովքեր հայրենասեր են, այո, եղել են այդ թիմում, բայց այդ մարդիկ իրենց ամենը իրենց աշխատանքի վայրում, իրենց պաշտոնի վայրում գործել են հայրենասեր, առանց կոռուպցիայի որևէ նշույլի, չի կարելի խառնել այդ մարդկանց, նաև նույն ասելով նախկիններ ու բոլորին հավասարեցնելով, այնպես ասած, սվաղել բոլորին նույն հարթության վրա։ Շատ ճիշտ դիտարկում արեցիք, պարոն Մարտոյան, այո, նախկինները իրենց բոլոր թերություններով հանդերձ, այնուամենայնիվ փաստ է, որ այսօր այդ կապիտուլացիոն փաստաթուղթը ստորագրել է Նիկոլ Փաշինյանը եւ Նիկոլ Փաշինյանը պետք է գնա։ Երբ որ ինձ այդ բառն են ասում, կապիտուլացիոն, իմ մոտ առաջացնում է հիստերիա, ձեզ ազնիվ խոսք եմ ասում, ախր մեր տեսակը այդ չի, մեր հայի տեսակը այն չի, որ կապիտուլյացիայի ենթարկեն։ Ես ուզում եմ դիմեմ Նիկոլ Փաշինյանին, պարոն Փաշինյան, ինչ եք ձեզ դրել մսրամելիքի տեղ, չեք զգում, որ ձեզ արդեն կիսել են, մնում եմ մի հատ ձեզ թափով թափտակ ու ջոգեք, որ կզգաք, որ դուք երկու կես եղած եք, պրոստը դուք չեք վերցնում ձեզ վրա։ Հեռացեք պաշտոնից ու թողեք գան այն մարդիկ, ովքեր պատրաստ են այս ծանր լուծը, ճիշտ է, հիմի ով եկավ պաշտոնի, իմացեք, ամենա այն չեմպիոնատը, որ եղնում է ծանրամարտի, ամենա ծանր բեռնա լինելու իր համար, բայց կան մարդիկ, ովքեր պատրաստ են իրենց հայրենիքյան, բարձր խոսքեր չեն սա, պիարի համար խոսքեր չեն, բայց մարդիկ կան, ովքեր պատրաստ են իրենց անձնականը, իրենց ընտանեկանը մի կողմ դնելով լծվեն այս շարժմանը, այս գաղափարին, որպեսի մեր հայրենիքը հանեն հողի։ Երեկ չի առաջի օրը ստացա ինֆորմացիա, որ Շիրակի մարզի դաշտավայրից 140 հոգի նորից գերեր են ընկել։ Երեկ Փարկասու եկավ նորություն, որ 40 հոգուն Շիրակի մարզի, Շիրակի դաշտավայրից, այո, այդ նորությունն է, 40 հոգին դուրս են եկել շրջափակումից, բայց էլի 100 հոգին շրջափակման մեջ են։ Ես չգիտեմ, թե ինչից ելնելով չեն հաղորդում այդ ինֆորմացիաները, բայց համացանցում կա այդ մասին։
Որոնցից մեկը իմ ընկերոջս եղբայրն է, Մեղրաշատ թե Մեղրաշեն գյուղ կա Ղուկասյանի շրջանում, գյուղի նախագահ Վարամ Սաղաթելյան։ Այսինքն խաղ բնակչություն նկատի ունեք, պարոն Մարտյան։ Չէ, մեր Հայաստանի կողմից գնացած դաբրավոլցիներ։ Կամավորներ։ Կամավորներ, այո։ Բայց պատերազմը մեկ ամիսը ավարտվել է, կամավորները շարունակում են դիրքերում մնալ։ Իհարկե, տեղյակ չեք, որ 415 կիլոմետր բաց սահման ունենք Ադրբեջանի հետ։ Շիրակի մարզում։ Ոչ, Շիրակի մարզում չէ։ Սյունիքի մարզում։ Ով պետք է պահի այդ։ Դե ունենք կանոնավոր բանակ։ Պետություն ենք։ Ես կլռեմ այդ մասին, ունենք բանակ, ունենք հերոսներ, յուրաքանչյուր մեր զինվորը հերոս է, յուրաքանչյուր հրամանատարը հերոս է։ Ախր յուրաքանչյուր հրամանատարին հրաման տվողն է Դավաճան, չեմ վախենա այդ խոսքից։ Իդե պարոն Մարտոյան, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը արդեն հասունացել է, հրաժարականի պահանջին միացել են նախկին նախագահները, իրենց բոլոր տարաձայնություններով հանդերձ, բայց հասկանալով, որ իրավիճակը օրհասական է, միացել են հրաժարականի պահանջին, միացել են կաթողիկոսը, Արամանը միացել նաև, սակայն զարմանալիորեն Նիկոլ Փաշինյանը նշում է, որ իրենք ժողովուրդը չեն և սա ընդհանրապես որոշ քաղաքական ուժերի կողմից այսպես մանիպուլյացիոն, նա պատրաստ է իր իսկ խոսքերով կանգնել ժողովրդի դատաստանի առաջ, բայց ինչքան է ասել ժողովուրդները համար, դեռևս հայտնի չէ։ Այդ դեպքում, եթե պարոն Փաշինյանը վստահաբար այդ տեսակ արտահայտություններ է անում, ինչու է երաշերտ հսկողություն նշանակել, ես երեկ անցնում էի իր նստավայրի մոտով, երաշերտ ոստիկանական պահակազոր է նշանակում։ Տեղյակ եք, տեղյակ եք։ Ինչու է երաշերտ, քարաշերտ պահակազոր նշանակում այն վայրերում, որտեղ ինքը պետք է ժամանի, ազգային ժողով կլինի, թե կառավարության շենք կլինի։ Տեղյակ եք, տեղյակ չեք։ Ավելի շուտ բոլորս էլ տեղյակ ենք, ուղակի լռում ենք։ Ուղակի լռում են այն մարդիկ, ում հարազատները երևի թե այս կամ այն ձևով, այսպես ասենք, չեն գնացել արդեն մարտի դաշտ, չեն արժանացել այն բախտին, ասենց ասեմ, որ մեր 5000-ից ավել երետղաները, մեր զինվորները, մեր հերոսներն են զոհվել, փառք են տալիս ասում, որ իրենց հարազատները չեն զոհվել, դրա համար Նիկոլ Փաշինյանը լավն է, ոչ հարազատներս։ Եթե վերցնենք իմ օրինակով, ես ունեմ ամեն ինչ, Ղրիմի Հանրապետությունում ամեն ինչով ապահոված եմ, բայց ինչից դրծված, ինչից ելնելով եմ գալիս այստեղ օգնության հասնելու, որ իմ ազգս չնեղվի, ինչով կարենամ ես օգնեմ։ Ինձ էլ շատ իմ հարազատներից, գիտեք, հաճելի չի, երբ որ կինը կամ երեխան ասում է, հայրիկ մի գնա, խնդրում են, կարող է քեզ վնասեն, կարող է և դու էլ զոհվես։ Հենց դրանում է կայանում, գիտեք, այն մարդկանց տարբերությունը, ովքեր մտածում են, բարձր են գերադասում իրենց հայրենիքը, իրենց ազնականից։ Հիմա այսօրվա դրությամբ ես ձեզ ուրիշ նորություն ասեմ։ Պատերազմից հետո մեր ոստիկանության ակադեմիայում եկել են Ամերիկայի Միացյալ Նահանգների ինստրուկտորներ, որոնք դասավանդում են Հայաստանի Հանրապետության ոստիկանության ակադեմիայում դասավանդում են դասախոսներին նոր տիպի ոստիկանություն վերապատրաստում են, որպեսի հետագայում իրենք վերապատրաստեն իրենց ուսանողներին, ավելին ասեմ, ավելի զավեշտալին, իրենց փոխարինելու են գալիս Վրաստանի և Ուկրաինայի մասնագետները, այն Ուկրաինայի, որոնք օգնություն էին ուղարկում Ադրբեջանին ոչ միայն զինատեսակներ, զինամթերք, այլև մարդկային ուժի օգնություն։
Տանգված են այսօր նաև Հայաստանի Հանրապետության սահմանները այս ապաշնոր կառավարության ղեկավարության արդյունքում, հա, եւ ստեղծված իրավիճակում դուք որպես ռազմական մեծ փորձ ունեցող անձնավորություն, Ղրիմի լեգենդար զինվորական, ինչ վտանգներ եք տեսնում հայկական սահմանի ուղությամբ, հաշվի առնելով նաև այն, որ մենք հիշում ենք, որ մեզ համար ամոթալի Ադրբեջանում տեղի ունեցած զորահանդեսի ժամանակ, ինչպես Ալիևը, այնպես էլ Էրդողանը իրենց ծավալապաշտական նկարտումները շատ ակնհայտ ցուցաբերեցին, Ալիևը ավելին ասաց, որ Սևանը, Երևանը, Զանգեզուրը իրենց պատմական հողերն են եւ որ դրանք պետք է վերադարձվեն։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանի հետագա պաշտոնավարումը ինչ վտանգներով է հղի։ Ուրեմն ես ձեզ ասեմ սկզբից, որ այդ պետք չի նայել հենց այս հարթակի վրա, պետք է ավելի շատ վերևից նայել։ Ուրեմն հայրենական մեծ պատերազմի ավարտից հետո սկսվեց սառը պատերազմ, համաշխարհային, որում մասնակից էին սովետական միությունը եւ հիմնական խաղացողները եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Արդեն այն ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ծրագրավորվում էր մի մեծ մեխանիզմ, որով պետք չէր պատերազմ հայտարարել սովետական միությանը, այլև պետք էր դեգրադացիա մտցնել մշակույթի, հավատքի, հայրենասիրության, կրթության, գիտության բոլոր ասպարեզներում դեգրադացիա, որից հետո երբ արդեն ժողովուրդը պատրաստ կլիներ, հեշտ ու հանգիստ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող էին գալ եւ սկուտեղի վրա ստանալ սովետական միությունը, ինչ որ չափով հաջողվեց, որովհետեւ 90-ականների սկզբին փլուզվեց սովետական խորհրդային միությունը։ Շարունակվեց այս նույն գործողությունը այն երկրների վրա, որոնք քիչ թե շատ է ընդունում էին Ռուսաստանի Հանրապետության ֆակտորը։ Այո, միանգամից կոտրվեցին, դուրս եկան Պրիբալտիկան, նրանք արդեն գնացին դեպի արևմուտք, հերթով արդեն անցան ասիական երկրները, չնայած կամաց-կամաց հետ են գալիս, այդ ճանապարհի վրա կանեց Ուկրաինան, որում 13 թվականից սկսած գործեց այդ ծրագիրը եւ Ուկրաինան դարձավ պատերազմական, քաղաքացիական պատերազմի սկզբնաղբյուր։ Հայաստանում քաղաքացիական բախումների վտանգ տեսնում եք։ Այդ ամբողջը բերում է նրան, որ տեսեք, ինչից սկսվեց նույնը մեր մոտ Հայաստանում Նիկոլ Փաշինյանի խումբը գալուց հետո, հա, 18 թվականից հետո 18 թվականից հետո նույնությամբ հարցակում հավատքի վրա, այո, հիշում եք, քաշքշոտ, ինչ տեսակ կընդունես թե չես ընդունի դու եկեղեցականին, հավատքը մնում է մերը, ազգայինը, մի մոռացեք, որ դա առաջինն է եղել պետականորեն, որ ընդունվել է, եւ մեր կաթողիկոսը մերն է։ Ես զարմանում եմ այն բիոմասայի, ես չեմ կարող դա ազգ անվանել, այն բիոմասայի գործողության ու խոսակցության վրա, որ ասում եմ, մեր կաթողիկոսն, այո, մեր կաթողիկոսն է, ընդհանրապես այդ ծրբությունների մասին խոսալուց կես տոնով պետք է խոսակ, ու աչքերներդ հառած ներքև, որովհետև դուք սրբությունների մասին եք խոսում, կրթություն, կրթության մեջ մտցրեցին այն, ինչը մեզ համար ռուսներն ասում են ճուժդը, սեռական դաստիարակություն, սեռական դաստիարակություն մանկապարտեզներում, դպրոցներում, չգիտեմ ինչ, բանակի մասին, կրճատումներ բանակում, մի երկրում, որտեղ որ 4 կողմից շրջապակված են մուսուլմանական երկրներով, ես սպասում եմ այսօր թե վաղը պատերազմ, շարունակելով գեներալիտետի արժեզրկում, արժեզրկում մարդկանց շինծու գործեր սարքելով մեր գեներալներին, ու միայն ներկայությունից հարևան պետության նախարարը, պաշտպանության նախարարը սրտի կաթվածից տարան շտապօգնության մեքենայով մարդու վրա սարքեցին, իբր դուշոնկա գողացող է, ու հասցրեցին մարդուն մահվան։ Ռոբերտ Քոչարյանի հետ տեղի ունեցավ նույնը։ Ռոբերտ Քոչարյանը, որը հաղթող պրեզիդենտ էր եղել, այո, եւ մինչեւ այժմ
Այո, Ալիևը եթե ելույթը լսեք Ալիևի, ասում է, Ռոբերտ, մենք Փաշինյանին նկատի չունենք, մենք նրա հետ ոչ մի անձնական բան չունենք, մենք հաղթեցինք Ռոբերտ Քոչարյանին ու Սերգ Սարգսյան, Բոժը ուպասի, ռուսի ասաց, ես ոչ մեկին, ոչ մյուսին չեմ օժանդակում կամ պաշտպանում, ես պաշտպանում եմ պրեզիդենտ դիրքին ու պաշտոնին, որը բերել է մեր Հայաստանին հաղթանակ, որը պահել է մեր դիրքերը, որի ժամանակ ծաղկունք է ապրել տնտեսությունը, ոչ թե 18 թվից այս կողմ, ինչ եղել է, գնացել է անկման, ու այսօր վադրությամբ բյուջեն, Հայաստանի բյուջեն 0 է, բայց այսօր էլի դեկտեմբեր ամսի 17-ի դրությամբ ծածուկ տալիս են պարգևավճարներ պատգամավորներին, դուք նամուս ունեք… Ծածուկ չէ, պարոն Մարտիրոսյան… Երեք թե առաջ օրը ես կարդացի, որ ծածուկ նորից պարգևավճարը տրվեն, դուք ամոթ ունեք հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, գոնե դուք թասիբ նամուս ունեցեք, հրաժարվեք, ես անձամբ իմ երեխաների բերանից կտրել եմ 1,200,000 ռուբլին, գնել եմ ապրանք, բերել եմ, տարել եմ Արցախ, որպեսի իմ զինվոր եղբայրները, երեխեքը, տղաները շոր ու կոշիկ ունենան, դուք ինչ երեսով եք այդ պարգևավճարը ընդունում, այն երեսով, որ դուք պարտվել եք, մենք Ռուսաստանի հայրս ամաչում ենք դուզ գանք քաղաք շրջելու, ես ազնվությամբ եմ ասում, այն հայի ասած տրակվում ենք, մենք ամաչում ենք, որովհետև ռուսը երբ որ տեսնում են այլ ազգիները, հարցնում է առաջին հերթին, կակ դիլա, դա մենք ընդունում ենք ոչ թե հարց, այլ ընդունում ենք որպես ուպրյոք, հեմի ոնց ասենք խարաշո, ոնց կարող է մեր վիճակը լինել լավ։ Պարոն Մարտիրոսյան, խոսենք սահմանների անվտանգության մասին, դուք խոսեցիք, բայց… Մոռացած եմ ասեմ, այո, ուրեմն, եթե պետության ղեկավարին, մյուս պետության ղեկավարը իրեն թույլ է տալիս, մատով թափտալով ասիլ Փաշինյան, ես ինձ եմ թույլ տալիս, որ ասեմ, ուրեմն ղեկին պետք է լինի մարդ, որ ասի, այդ մատդ կկտրեմ, կկոխեմ աչքդ, եթե մյուս անգամ դու ելույթ ես ունեցել մատ թափտալով ու իրոնիայով խոսալով, այդ ձևի, այդ տեսակ ղեկավար պետք է լինի ղեկին, սահմանները չի լինի պաշտպանված, մինչև նորմալ գրագետ այդ ուղությամբ հասկացող ու զարգացած այդ ուղությամբ մարդ չլինի ղեկին, ում եք ուզում, որ սահման պաշտպանի, չկայացած ժուրնալիստին։ Իդեպ, պարոն Մարտիրոսյան, գիտեք, որ Հայաստանի Հանրապետության ընդդիմության կուսակ 15 կուսակցությունների մասին է այս պահին խոսքը, ունեն իրենց թեկնածուն, ընդդիմության թեկնածուն, ով Վազգեն Մանուկյանն է, թեև խոսում է, որ նա լինելու է ժամանակավոր կառավարության վարչապետը, այնուամենայնիվ հետաքրքիր է ձեր տեսակետը, նաև Ղրիմի հայության տեսակետը Վազգեն Մանուկյանի ժամանակավոր կառավարության վարչապետ լինելու հետ կապված, հաշվի առնելով, որ Հայաստանում նրա այսպես թեկնածությունը միանշանակ չի ընդունվում։ Ես չեմ կարող ոչ Ղրիմի հայության անունից ասել, ոչ Ռուսաստանի հայերի անունից ասել, ես կարող եմ ասել այն մարդկանց անունից, ովքեր իմ համախոներն են, պամիրավազրիենի, էլի, աշխարհայացքով, ովքեր համընկնում են իմ աշխարհայացքին, ես կարող եմ ասել, որ սիրելիներս, նորից եմ կրկնում, հարկավոր է երկրի ղեկավար, անձնավորություն, որը չի եղել ոչ թաթախված կոռուպցիայի մեջ, ոչ թաթախված կապերի մեջ, մի քանի անգամ պրավալի տված և հանդուրժած, չէ, մեզ պետք է հաղթող ղեկավար։ Ինչպես կարող ենք ըստ ձեզ օգտագործել Սփյուռքի ներուժը ոչ միայն նյութական առումով, այլ նաև ինտելեկտուալ ներուժը, մենք օրինակ ունենք նման օրինակներ, ակնառու օրինակներ, երբ նոր անկախ Հայաստանի պատմության մեջ Արցախ հրավիրվեց Ղրիմի բարձրաստիճան պաշտոնյա,
Անուշ Ավանդանելյանը եւ Արցախը իր պաշտոնավարման ժամանակահատվածում մենք հիշում ենք, որ բավականին ծաղկեց, ընդամենը 7-8 տարվա մեջ Ստեփանակերտը վերածվեց շատ հրաշալի ճարտարապետական քաղաքի, մինչ այսօր էլ այդ ճարտարապետությունը աչք է զառնում զբոսաշրջիկների, ինչպես նաեւ հայաստանցիների շրջանում, ունեցանք հնայի կրկնակի աճեր, հա, հնան անընդհատ աճում էր։ Չեք կարծում, որ այսօր էլ մեզ պետք են նման ինտելեկտուալ ներուժ ունեցող անձինք։ Շատ արդիական է հարցը, ես ուղղակի զարմացած եւ մի քիչ քնցիծաղով եմ ընդունում դա։ Երբ որ Հայաստանը օգնության կարիք ունի, իհարկե օգնության է հասնում Սփյուռքի հայ ժողովուրդը, հա։ Իսկ երբ որ գալիս է ժամանակը, որ պետք է որ անմիջապես անմիջական կառավարման մեջ ներգրավվի Սփյուռքի ժողովուրդը, մենք չգիտես ինչու ստեղծած ունենք մեր սահմանադրության մեջ հոդված, որ մինիմում 5 տարի, եթե մարդը չի բնակվել Հայաստանի Հանրապետությունում, իրավունք չունի ներգրավելու ոչ կառավարության կազմում, ոչ պատգամավորական կազմում, դա աբսուրդ է։ Ազգի 1/5 մասն է բնակության բնակվում Հայաստանում, դու պատկերացնում ես ինչ կոլոսալնի պոտենցիալ ունենք Սփյուռքում, թե երիտասարդ, թե արդեն փորձառու, ովքեր պատրաստ են եւ կարող են առաջ տանել Հայաստանը։ Հայաստանը սարքել ինչու՞ չէ, ավելի ծաղկուն երկին, քան Իսրայելը։ Այսինքն տեսնում եք այդ նպատակահարմարությունը։ Այո, այդ, այո, պետք է ընդհանրապես, եթե անգամ այդ հոդվածը թողնեցվի, ուրեմն պետք է թողնվի հետեւյալ մեջբերումով։ Այո, գոնե 5 տարի ապրած լինի Հայաստանում, գոնե որպեսի իմանա Հայաստանի բարքերը, Հայաստանի կապչունի դա որ տարիքում է եղել, գոնե 5 տարի, ոչ թե մինիմում 5 տարի, վերջին 5 տարին պետք է ապրած լինի Հայաստանում։ Այդ տնաշենն էր, դուք սկզբից ստեղծել եք իրավիճակ, որպեսի նորմալ մտածող մարդը ասի, գնամ ես ավելի լավ է ուրիշ երկրում աշխատեմ, ինչ-որ ձևով իմ հարազատներին օգտակար լինեմ, քանզ մնամ այստեղ, չկարենամ ոչ մի ձև, ոչ իմ ընտանիքս պահեմ, ոչ ես կարենամ գոյատևեմ ոչ հարազատներից, ոչ էլ հայրենիքից, գնում են այլ երկրներ աշխատում, բարձրանում են այն մակարդակին, այն աստիճանին, որ արդեն կարող են իրենց պոտենցիալը ներդնել, իրենց ասում են, «Սյո, եթե ֆինանսական օգնություն կբերես, մենք շնորհակալ կլինենք, մնացածը մնացեք դուք այնտեղ»։ Պարոն Մարտեն, դուք բավականին մեծ հարգանք ճանաչում եք վայելում Հայաստանում, ինչպես նաև Արցախում, արցախցիների շրջանում այդ կարծիքները առավել ամրապնդվեց, երբ դուք ամենաթեժ օրերին, թողնելով ձեր այսպես խաղաղ, հանգիստ կյանքը, նորմալ կյանքը, միանգամից եկաք Հայաստան եւ հաջորդ օրը հենց մեկնեցիք Արցախ։ Օրինակ դուք ձեզ տեսնում եք նման այսպես պատասխանատու պաշտոններում Հայաստանում։ Մենք ստեղծել ենք մի հատ շարժում, ասեմ ձեզ, общественно-политическое движение. Շարժումը կոչվում է Սիլնա Արմենիա в союзе с Россией. Հզոր Հայաստան Ռուսաստանի միության մեջ, այո, որտեղ մենք ներգրավել ենք, հրավիրել ենք այն անձանց, երկու կրիտերիա կա, որոնց մենք պրիդերժվում ենք, չափանիշներ, այո։ Առաջինը, ոչ մի տեսակի կոռուպցիոն կապերի մեջ չի նկատվել նախկինում։ Երկրորդը, ոչ մի տեսակի դավաճանության մեջ չի նկատվել։ Այս երկու չափանիշներից բացի բոլորը մեր ազգն է, բոլորը մեր ժողովուրդն է։ Չկան նախկիններ ու ներկաներ, չկան սևեր ու սպիտակներ, ինչպես արհեստականորեն Նիկոլը դարձրեց մեր հայ ազգը սև ու սպիտակների վերածեց, հետևանքը դարձավ, որ Արցախը ընկավ ու հպարտությամբ ինքը փչակերտներով ասում է կապիտուլյացիա ակտում, ես մեղավոր չեմ, լեզուն պապանձ, ինչպես մեղավոր ես։ Արդեն գործում է այդ միությունը, պարոն Մարտեն։ Ուրեմն դեկտեմբերի 22-ին կլինի կոմիտեի նիստը, որից հետո դեկտեմբերի, այո, 29-ին կլինի սիեզդը, ուչրիդիտյունի մեկնարկը, որում կմեկնարկի, որ շարժումը սկսել է գործել։ Ասեմ մի քիչ ավելի, որ
այդ շարժման մեջ արդեն իսկ իրենց ցանկությունն են ներկայացրել։ Այո, այդ մասին էի ուզում հարցնել։ Այո, մոտավորապես 6-ից 8 կուսակցություններ, կուսակցության ղեկավարներ, մոտավորապես 8-ից 10 հասարակական կազմակերպություններ, ինչպես նաև ակտիվ անհատներ, հա։ Օրինակ։ Չի մասին, կներեք, թող դա մնա փոքր ինտրիգ, որը կասեմ դեկտեմբերի 29-ին։ Այդ միության ձևավորումը ձեր մտահղացումներ, պարոն Մարտա։ Իմ եւ իմ ընկերոջ Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը, որը որ Ղրիմի փաստորեն ներկայացուցիչն է Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լավ։ Իսկ թե ովքեր են ներգրաված լինելում, կիմանանք դեկտեմբերի 29-ին։ Այո։ Պարոն Մարտան, խնդրում եմ նաև անդրադառնալ Ղրիմի հայության վիճակին, ինչ իրավիճակում են չհաշված, հա, Արցախյան պատերազմի թողած հետքերը։ Ինչ խնդիրների առաջ են կանգնած այսօր այնտեղ մեր հայրենակիցները, եթե իհարկե կան խնդիրներ։ Ուրեմն ձեզ ասեմ, որ Ղրիմի հայությունը այսօրվա դրությամբ 30-քանի միլիոն ռուբլի հավաքել եւ ուղարկել է Հայաստան հիմնադրամի 8 տարակուսանքով արդեն շշուկներով իրար հետ խոսում են, թե ուր գնացին մեր գումարները։ Ուր գնացին որոշ մասային բանկը ոչ միայն Ղրիմի հայությունը ունի, այլ առհասարակ ողջ Սփյուռքը ունի։ Այո։ Հատկապես այն բանից հետո, երբ պարզվեց, որ այդ գումարների մի մասը նվիրաբերվել է կառավարությանը։ Ես ժողովրդական մի հատ հասարակ հարց եմ ուզում տամ, էլի։ Ժողովուրդ ջան, մենք էլ երեխաներ ունենք, հարազատներ ունենք, որոնք կարիքավոր են, որոնց կարելի ավելի շատ օգնել։ Մենք մեր բերանից, մեր երեխաների բերանից կտրել ենք այդ գումարն ուղարկել, որ մեր յետին պատգամավորներին հավելավճար տանք, թե ուղարկենք Արցախ օգնության։ Ես մի աչքով տեսել եմ, թե ինչպես առանց բերցի, առանց բուշլատի, առանց բրոնեժիլետի, առանց սաղավարտի զինվորները կռվում էին Արցախում։ Ուր են մեր ուղարկած օգնությունը, ուր են գումարները։ Իդեպ, այդ հարցը կարող եք, պարոն Մարտյան, նաև տալ մեր Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին, քանի որ նա է Հայաստանի։ Ես ձեզ ավելին ասեմ, պարոն Արմեն Սարգսյան նախագահան, երբ որ հիմա արդեն ի հայտ է գալիս առաջարկություններով եւ հայտարարություններով, որ պահանջում են նույնպես Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ես ուզում եմ իրեն հարց ուղղել։ Պարոն Սարգսյան, հիշում եք ձեր ստորագրած հրամանը, օրենքը, որ Հայաստանի Հանրապետությունում իրավունք չունեն վարձկան ուժեր կռվելու։ Դա գիտեք ո՞րն էր։ Դա 7000 հոգի Սայուս Դաբրավոլցով Դամբասը պատրաստ փորձարու մինչև ականջները զինված մարդկանց արգելումներ, որ գային օգնեին բրատյան պակրիստու։ Այդ էտ էր նշանակում։ Հենց կրվի պահին ստորագրել մի հատ հրաման օրենք, որ Հայաստանի Հանրապետությունը այնքան մեծ ու հզոր էր, որ կարիքը չկար, որպեսի իրենց եղբայրները Ռուսաստանից գային օգնության։ Այն տղաները 7000 հոգին, որ ամեն մի հոգին արժեր 20 հոգի, եթե ոչ ավել։ Պարոն Մարտյան, իդեպ դուք նախորդ մեր զրույցի ժամանակ էլ նշեցիք, որ համադրելով փաստերը եւ արկայողությունները կարելի է եզրակացնել միանշանակ, որ այս պատերազմը վաճառված էր։ Այսօր էլ այդ կարծիքին եք։ Ոչ միայն այսօր։ Եթե քնիցս ինձ արտնասնեն ու հարցնեն, ես նույն պատասխանը կտամ։ Նորից եմ ասում, եթե կամ մի երևույթ, որը նորմալ մտածելակերպ ունեցող մարդիկ չեն հասկանում այդ երևույթի էությունը, դա նշանակում է ոչ թե այս մարդիկ են աննորմալ, այլ այդ երևույթ ստեղծողն է աննորմալ, ու այդ երևույթն է սխալ։ Եթե մարդիկ չեն հասկանում, թե ինչպես կարող են զորամիավորումները առանց որևէ կռվի լքեն իրենց դիրքերը, դա նշանակում է, որ այդ հրաման տվողն է դավաճան, ոչ թե այն զինվորը, որ ասեմ ձեզ, որ Արցախում մեզ հրամանատարական կազմն ասում են, զինվոր կար, որ ուզում էր գնդակահարել իրեն հրամանատարին, որովհետև հրաման էր տալիս, թե զինվորական ստրատեգիայի հետ քաշվեք, հետո կգանք նորից կվերցնենք այս դիր։ Պարոն Մարտյան, դե զորը համալերում չի եղել, բայց դրա փոխարեն, օրինակ, վարչապետի տիկին Աննա Հակոբյանը ստեղծել էր հայտնի Էրատոջոկատը եւ մեկնել էր ռազմիդաշտ։ Ամեն ինչ հայտարարություն արավ պարոն Փաշինյանը, որ
Վարչապետի ընտանիքից, ընտանիքի անդամը 3 անգամ գնացել է առաջնագիծ զինվորների բարոյահոգեբանական վիճակը բարձրացնելու։ Ես չգիտեմ այդ որ չէ, բարոյահոգեբանական վիճակը բարձրացնելու, բարեբար հիշում եմ իր խոսքը, ես չգիտեմ ինչը բարձրացնելու համար Աննա Հակոբյանը գնացել այնտեղ, բայց այն որ ոչ թե Աննա Հակոբյանն էր պետք այդտեղ, այլ պետք էին համալրվեն զորամիավորումներով։ Եթե դուք հիշում եք Արցախի զոր դուս եկանք, մտան Գորիսի այն համարի զորամիավորում, որտեղ 1400 զինվոր կար, կազմ ու պատրաստ, զրահաբաճկոններով, սաղավարտներով ու ստրելկովի զենքերով։ Իմ հարցին հրամանատարին, թե բա ինչու՞ չեք գնում այնտեղ, այնտեղ մի հատ զորամիավորում փողեցին, ձեր օգնությունը հասցնեք։ Այո, ինձ պատասխանեց, որ հրաման չկա վերևից։ Ու ճիշտ դրասում, եթե մարդուն զինվորականին չեն հրամայում, նա իրավունք չունի գործողություն սկսելու, նա իրավունք չունի տեղաշարժի հրաման տալու։ Լավ, պարոն Մարտյան, ամփոփելով մեր զրույցը, կներեք, որ մի քիչ էմոցիոնալ է, բայց հիմա այն վիճակը չի, որ մենք կարենանք մեզ պարլամենտսկի կարեկտնստյով հետևենք ու ժողովուրդ ջան, մենք մեջտեղներիցս ճակում ենք, ինչ կորեկտության մասին է խոսքը, մեր ազգը դավաճանել են, մեր հայրենիքը վաճառել են, էլ ինչ կորեկտության մասին է խոսքը, մեզ պետք են գիշատիչ ղեկավարներ, ովքեր կխփեն սեղանին ափով ու ցույց կտան մեր հարևանին, որ այդ որ մատով թափ ես տալիս, կկտրեմ ու աչքդ կկոխեմ, ու ոչ միայն կասեն, այլև նաև կանեն։ Պարոն Մարտյան, ամփոփելով մեր զրույցը, ինչ անել ստեղծված իրավիճակում, հաշվի առնելով, որ կա հանրային պահանջ, բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը չի հեռանում։ Ուրեմն պետք է գնանք ընտրությունների, պետք է գնանք խաղաղ ճանապարհով, ոչ մի պրիզիվ չկա, որ գնանք մտնենք ազգային ընտրությունների հետ կապված միասնական թեկնածուն ընդդիմության նշում է, որ 1 տարի պետք է այսպես գործեն Հայաստանի հանրապետության։ Համաձայն չեմ, ես հասկացա հարցը, համաձայն չեմ։ Է, բերեք մի տարի մեկին տանք, մի տարի մեկին, այս դարձրել ենք փորձադաշտ, Հայաստանը դարձրել ենք, չէ եղբայր, բերեք մի անգամից դնենք այն մարդուն, ով իրականում իր անցած ճանապարհով ցույց է տվել, որ ինքը կարող է, ցույց է տվել, որ ունի պոտենցիալ, այդ մարդուն դնենք ու իր հետ մեկտեղ ընտրենք այն տեսակ ազգային ժողով, որը չի նայի, թե երբ են իրեն հավելա պարգևա վճար տալու, այլ նայելու է, թե այսօր, երբ արթնացա, ինչ պետք է անեմ, որպեսի Հայաստանը զարգանա, Հայաստանս ուժեղանա, հզորանա, ստեղծենք աշխատատեղեր, որ մարդիկ չլքեն Հայաստանը։ Ու այսօր ես տեսնում եմ միակ ճանապարհը Հայաստանը պետք է գնա արտահերթ ընտրությունների, եւ ուղությունը միայն եւ միայն Ռուսաստանի Դաշնության ուղությունն է իր հետ սայզը։ Պարգին Մանուկյանը ասաց, որ Ռուսաստանը մեզ համար հարմարավետ պարտներ է։ Հարմարավետ չի կարող լինել, կամ պետք է լինի միակ ստրատեգական ամենա առաջի ու վերջի պարտնյորը, կամ ինչ է նշանակում մի երկիր, որը կախված է թելից, ասի որ հարմարավետ, ոչ հարազատներս, հարմարավետությունը այս պարագայում այդ բառը չեն օգտագործում, այսինքն մարդը արդեն ցույց է տալիս իր ներքին հոգեբանությունը, արդեն վերաբերմունքը։ Պարոն Մարտյան, եւ վերջին հարցը, տեսեք, բոլորը պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բոլորը չէ, բոլորը չէ, կներեք իրոն ջան, բոլորը չէ, այն մասան, որը թե այս կամ այն պատճառներով, թե մտավոր, թե անձնական պատճառներով չեն կարող համակերպվել այն մտքի հետ, որ իրենք ընտրել են այդ մարդուն, ու իմը նա դավաճան է, այո, դավաճան է, լսեք, նա իմ երկիրս է դավաճանել, նա իմ երկիրս տարել է կապիտուլյացիային։ Մեր պատմություն, որ ուսումնասիրում ենք իմ ժամանակվա դպրոցներում, որ խոսքը գնում էր Գերմանիային կապիտուլյացիա, քմծիծաղով էինք արտահայտում դա, ու երբ որ գնում էին Գերմանիա,
Հա ԳԴՌ այն ժամանակ Գերմանիա դեմոկրատական հանրապետություն մենք հպարտությամբ էինք ման գալիս այդ երկրում, որովհետև մենք էինք ենթարկել այդ երկրին կապիտուլյացիային։ Է հիմա ինչ անենք։ Հիմա ինչպես մենք գլուխներս բարձրացնենք, սիրելիներս։ Պարոն Մարտիրյան, դուք իմ հարցը կանխեցիք, տեսեք, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը ամեն դեպքում հարության միստված զանգված է պահանջում։ Իսկ այն մի մասը, որը որ 2018-ին դուրս էր եկել փողոց եւ Նիկոլ Փաշինյանը համարում էր զանգվածին ամբողջական ժողովուրդ, այսօր շարունակում է ինչ-ինչ դրդապատճառներից ելնելով, մեկը իր աթոռն է պաշտպանում, մեկը մանդատը, մյուսը չգիտեմ, այլ խնդիրներ է լուծում, այնուամենայնիվ կա հստակ պահանջ, եւ դա այլևս ակնհայտ է։ Տեսեք, պահանջը կա, բայց ոչ ոք չի խոսում, թե ինչ պատասխանատվությամբ պետք է ենթարկվի Նիկոլ Փաշինյանը, պաշտպանության նախկին այլևս նախարար Դավիթ Տոնոյանը եւ մնացած բոլոր ռազմական գործիչները եւ պատասխանատու անձինք, ովքեր հասցրեցին մեր երկիրը այս վիճակին, ովքեր Արցախը հանձնեցին, ովքեր Շուշին հանձնեցին, ովքեր անամոթաբար այսօր շարունակում են արդարանալ, թե եթե չլիներ, այս ավելի վատ կլիներ, եթե ավելի վատ է լինելու, թող ավելի շուտ վատ լիներ, ոչ թե 5000 զոհերով։ Կներեք, եթե հարցը մի քիչ էմոցիոնալ է։ Այո, իմ կարծիքով պետք է կազմվի հանձնաժողով, որոնց կազմում պետք է ընդգրկվեն գիտնականներ, պատմաբաններ, զինվորականներ եւ այլն, որոնք պետք է քննեն այս ամբողջը դետալ-դետալ, մասնիկ-մասնիկ։ Այո, ես որպես անհատ հնարավոր է, որ ես թույլ տամ արտահայտություններ անեմ, բայց ընդհանուր Հայաստանի Հանրապետության վերդիկտը պետք է որոշի հանձնաժողովը դատարանի միջոցով։ Այո, իրոք արժանի պաշտոնատար անձը, որին անվանում են դավաճան, այդ յարլիկին։ Բայց չի բացառվում, չէ՞, պարոն Մարտոյան, որ Նիկոլ Փաշինյանը կրկնի Վանո Սիրադեղյանի սցենարը եւ կարողանա այսպես արագ փախչել։ Ըստ էության ոչ միայն եւ պատասխանատվությունից եւ մի տակուկ տեղում իր համար չի կարող լինել, որովհետեւ սա արդեն Վանո Սիրադեղյանը 5000-ից ավել երեխաների մահվան պատճառ չի։ Նկատում եմ փախուստի հետ կապված։ Փախուստի հետ կապված, ուր էլ գնա, երկրագնդի յուրաքանչյուր մի հատվածում կգտնվեն հայեր, որոնք կգտնեն եւ հետ կբերեն։ Մի մտածեք, մի մտահոգվեք այդ մասին։ Հա, մի ծայրահեղություն, մի ծայրահեղություն պետք չի։ Նորից եմ ասում, ի վերջո պետք է լինի քննություն այս հարցում, որպեսզի տա իրավական, գնահատական այս գործողությունների։ Մինչև զրույցը ամփոփելը, ես ամբողջ զրույցի ընթացքում նայում էի ձեր կոստյումին եւ հետաքրքիր կրծքանշան է։ Այդ ինչ կրծքանշան է, որը ես կրծքանշան չի, սա շքանշան է։ Շքանշան է։ Շքանշան է Ռուսաստանի Դաշնության Օրդեն Դրուժբի, որը ինձ շնորհել է անձամբ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզանից, պարոն Մարտոյան, մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ ինչպես միշտ հետաքրքիր դինամիկ զրույցի համար։ Հուսով եմ մեր հաջորդ հանդիպումը կլինի ավելի լավատեսական ծրագրերի շուրջ բովանդակային զրույցի շրջանակներում։ Շնորհակալություն։